Արդեն մի քանի օր է Սևան քրեակատարողական հիմնարկում 7 ՑՄ դատապարտյալ անժամկետ հացադուլ է հայտարարել։ Բողոքում են նոր քրեակատարողական օրենսգրքից, նրանք իրենց բողոքը ներկայացրել են տարբեր պետական կառույցներին։ Մենք ցմահ դատապարտվածները զբաղվել ենք մի խնդրի, որը հանդիսանում է ինստիտուցիոնալ հետևանք է Հայաստանի Հանրապետության սահմանադրության խախտմամբ օրենքների եւ որոշումների տարաբնույթ մեկնաբանման, թերի կատարման կամ չկատարման, խտրական եղանակով կիրառման։ Կառավարության կողմից մշակված քաղաքականությունը եւ ռազմավարությունը, որը ուղղված է մեր վերասոցիալականացմանը, ռեժիմների անվտանգային գոտիների փոփոխման եղանակով մեզ հասարակություն վերաինտեգրելուն, չի գործում կամ գործում է թերի վերապահումներով կամայական օրեն։ Քրեակատարողական ծառայությունից մեզ թույլ չտվեցին հանդիպել հացադուլի մեջ գտնվող ցմա դատապարտյալների հետ, պատճառաբանելով, որ նպատակահարմար չեն համարում։ Նրանց առողջական վիճակի մասին հարցին նոյեմբերի 30-ին պատասխանեցին՝ նորմալ են։ Այնինչ քրեակատարողական ծառայությունից ավելի ուշ լուրերին հայտնեցին, հացադուլ հայտարարած 7 ցմա դատապարտյալներից մեկի առողջական վիճակը դեռ նոյեմբերի 29-ին վատացել էր, բժիշկը հորդորել էր դադարեցնել հացադուլը։ Դատապարտյալը սկզբում հրաժարվել է, բայց հաջորդ օրը մեկ այլ դատապարտյալի հետ դադարեցրել հացադուլը, Հացադուլը առողջական վիճակով պայմանավորված։ Պահման պայմանները շատ վատ, ջերմության համակարգը չի գործում, խոնավության մեջ, պատժախցերում եւ կառանցինում։ Քրեակատարական հիմնարկի պետը թույլ չի տալի, որպիսի պլիտա տանեն ներս, այսինքն ջերմության համակարգ տանեն լրացուցիչ, պատճառաբանելով, որ դա հոսանքի ավելորդ ծախս է հիմնարկի վրա, ճնշում է գործադրում այդ ձևով իրենց վրա, որպիսի հացադուլից դուրս գա։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ ընդունելության պահանջով 4-7 եւ 5-7 օրը կառավարության շենքի դիմաց հավաքված ցմա ազատազրկվածների հարազատների խոսքով դատապարտյալները հացադուլի են դիմել չունենալով պատկան մարմինների ուշադրությունը իրենց խնդրի վրա հրավիրելու այլ տարբերակ։ Խնդրանքս այն է, որ իրենք վատ առողջ են, առողջական խնդիրներ ունեն, էլի ավելի կբարթանա, եթե հացադուլը շարունակվի։ Ինչ որ մի բանով այդ մարդկանց լսեն։ Քրեական արդարության փորձագետ Արշակ Գասպարյանը, ուսումնասիրելով բողոքը, ընդգծում է, այն բազմաշերտ է, բայց հիմնական խնդիրը 2022-ի հուլիսի 1-ից ուժի մեջ մտած նոր քրեակատարողական օրենսգրքով ԿԿՀ-ներում, այսպես ասած, ռեժիմի փոփոխությունն է։ Այսինքն, եթե նախկինում կար 4 տեսակի քրեակատարողական հիմնարկ՝ փակ, կիսափակ, կիսաբաց եւ բաց, հիմա դրանց փոխարինելու են եկել 3-ը՝ ցածր, միջին եւ բարձր անվտանգային գոտիները, բայց սրանք էլ իրենց հերթին բաժանվում են մի քանի բաժինների, ինչն էլ ըստ դատապարտյալների բարձրացնում է իրենց ճանապարհը դեպի ազատություն։ Ասում են, մենք այն ժամանակ այս 4 տեսակի հիմնարկից հստակ էր մեզ համար, որ կիսափակից կիսաբաց ինչպես պիտի անցնենք, կիսաբացից էլ բաց ինչպես պիտի անցնենք։ Հիմա երբ որ դուք ասում եք միջին անվտանգային գոտու խիստ պայմաններից պիտի անցնենք դեռ մեղմ պայմաններ, հետո նոր իջնենք ցածր անվտանգային գոտի, մեզ համար նոր խոչընդոտ է ստեղծված։ Սրա մեջ որոշակի ճշմարտություն կա, բայց ճշմարտությունը բովանդակության մասով է, որովհետև որևէ կերպ առնվազն ես չեմ տեսնում վատթարացնող վիճակ, ես տեսնում եմ առավել կանոնակարգված վիճակ, այլ բան թե բանտը որքանով է սրատակից կարողանում դուրս գալ, այսպես ասած։ Ինչպես է կարողանում մարդակենտրոնությունը, մարդահենությունը դարձնել իր աշխատանքի առանցք։ ՑՄԱ դատապարտյալների հարազատների համուզմամբ այժմ վերասոցիալականացման ուղուց կրկին անցում է կատարվում պատժողական քաղաքականության, որը Հայաստանի կառավարության որթեգրած սկզբունքների խախտում է։ Արշակ Գասպարյանի խոսքով օրենքը մարդկանց տեղաբաշման համար դիտարկում է երկու հիմնարար բաղադրիչ. ինչ է արել մարդը, ինչ ծանրության արարք է եւ ինչքան է պատիժ կրել այս կամ այն ռեժիմում։ Գասպարյանի համուզմամբ դա ճիշտ մոտեցում չէ այն պարզ պատճառով, որ մարդը դինամիկ օրգան է ու յուրաքանչյուրի մոտ վերասոցիալականացումը կարող է տարբեր կերպ ընթանալ։ Եվ հենց դա է պատճառներից մեկը, որ վերասոցիալականացում ենթադրող մոտեցումը փոխվում եւ նմանվում է պատժողականի։ Գլխադասային խնդիրը հետեւյալն է. Ինչպե՞ս են մարդիկ գնահատվում, արդյոք հասարակություն վերադառնալու պատրաստ է, արդյոք այս ճանապարհը ճիշտ է անցնում թե չէ, եթե մենք չունենք դիագնոստիկ գործիքներ։ Եվ չի կարող միայն մարդու սպանություն կատարելու նախկին արարքը, որի համար արդեն դատապարտվել է, բանտը դատավորի գործառույթ չի կարող իրականացնել։ Բանտի խնդիրը չի մարդի ինչ արել, բարդի խնդիրն է պարզել, թե ինչու է այդ բանը արել եւ ինչպես նվազեցնել այն գործոնները, որոնք նպաստել էին այդ հանցանքը գործելու։ Դատապարտյալների հարազատները պնդում են, որ քրեակատարողական օրենսգրքի փոփոխությունից հետո ԿԿՀ-ների ներսում ձևավորված վերասոցիալականացման հանձնաժողովի դրական կամ բացասական զեկույցները պետք է հաշվի առնել տեղաբաշխման հանձնաժողովը, սակայն դա չի անում։ Նույն մերժում տված
հանձնաժողովը եւ քրեակատարական հիմնարկի պետը դիմում են, միջնորդություն են օրենքով սահմանված, միջնորդություն են ներկայացնում դատարան, ասում են անձին վերասոցիալականացրել ենք, դատարան վաղաժամկետ բաց թող։ Բայց երբ որ գալիս է ռեժիմը մեղմացնելուն, ասում են դեռ չենք վերասոցիալականացրել, չենք կարող ռեժիմը փոփոխել։ Հարազատները տարակուսած են, ինչու է պետությունը այդքան գումար ծախսում հանձնաժողովներ պահելով, եթե դրանց կատարած աշխատանքն անիմաստ է։ Քրեական արդարադատության փորձագետի պնդմամբ աշխարհի զարգացած երկրներում անգամ բանտը համարվում է կրիմինալիզացիայի վայր և խրախուսվում է աշխատանք կատարելով մարդուն հասարակություն վերադարձնելը։ Բանտում չեն դառնում ուսուցիչներ, բանտում չեն դառնում խելացի եւ պիտանի եւ անաչար եւ այլ մարդիկ։ Այս բողոքները գալիս են, որտեւ այդ ազատազրկվածը շատ որոշակիություն եւ կանխատեսելիություն իր ապագայում չի տեսնում։ Ինքը չի հասկանում, ինչ անի, որ իր ռեժիմը փոխես։ Բանտի աշխատակիցը պիտի ասեն հարգելի Կիրակոս կամ Պողոս, քո վիճակը ինչ էր, ուր ենք գնում եւ այս ճանապարհը իրար հետ ենք անցնելու, դա բանտի խնդիր չի։ Մենք զուգորդված իրար հետ համագործակցությամբ ենք աստելու, դու հարգելի դատապարտության իմ լավագույն գործընկերն ես, որտեղ դու պիտի ուզես վերադառնաս հասարակություն։ Ես պիտի առաջարկեմ բազմաթիվ ծրագրեր, բայց հիմա երկրորդ խնդիրն են գալի, իսկ ուր են այդ ծրագրերը։ Այն ծրագրերը, որ ունենք, կարող է եւ լավն են իրենց բնույթով, հա, ծեփում ենք կավից, կրթություն ենք անում, շատ լավ է, լավը ուրիշ բառ է, արդյունավետը թե ոչն է չենք կարողանում հասկանալ։ Այն կավը, որ դու ծեփում ես, այս մարդը, որ եկավ ծեփելու, ինչ փոխեց իր մեջ։ Ցմադատապարտյալների բողոքին եւ օրենքի քննադատությանը արդարադատության նախարությունը հրաժարվեց արձագանքել, նշեցին համապատասխան մասնագետը գործուղմանը։ Օրեր առաջ պայմանական վաղաժամ ազատման խնդրին քաղաքացիների հետ հարցու պատասխանին անդրադարձել է նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համարելով այն լավ մեխանիզմ, որը անհատականացնում է գնահատում կոնկրետ մարդու սոցիալ-հոգեբանական վիճակը։ Վարչապետը սակայն նշել էր, որ այդ համակարգը բարելավելու կարիք ունի։ Ներման ինստիտուտը պետք է գործի եւ նաեւ պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտը մենք պետք է կատարելագործենք, մենք պետք է գնահատենք պատիժ կրող մարդը իրոք ինչքանով է հավանական, որ նա դուրս կգա, նոր հանցագործություն կանի։ Եթե մենք ունենանք պրոֆեսիոնալ համակարգ, որը գնահատի, որ մարդու հավանականությունը նոր հանցանք կատարելու, ասենք մի նշաձողից ներքև, այդ դեպքում այո, պետքա գործի։ 2023 թվականին 28 ցմադատապարտյալ դիմել է դատարան վաղաժամկետ ազատ արձակման պահանջով, 2020-ից 23 թվականներին ազատ է արձակվել 4 ցմադատապարտյալ, 2-ը 2020-ին, 1-ը 2021-ին եւս 1-ը 22 թվականին։ Ներկապահին քրեակատարողական հիմնարկներում գտնվող 87 ցմադատապարտյալներից 2-ը պատիժը կրում է բարձր անվտանգային գոտու խիստ պայմաններում, 50-ը բարձր անվտանգային գոտու մեղ պայմաններում, 14-ը միջին անվտանգային գոտու խիստ պայմաններում, 16-ը միջին անվտանգային գոտու մեղ պայմաններում, 4-ը ցածր անվտանգային գոտու խիստ պայմաններում եւ 1-ը ցածր անվտանգային գոտու մեղմ պայմաններում։ Լիլի Դանելյան, Դավիթ Մաչկալյան, Էդվարդ Մինասյան, Կիրակնորյա լուրեր։